Երեշի Entenepis սերիալի 38-րդ սերիան, որը կհեռարձակվի 2025 թվականի դեկտեմբերի 23-ին Panorama հեռուստաալիքով, պատմության մեջ առանձնանում է իր ներքին լարվածությամբ, զգացմունքային խորությամբ։ Այս սերիան կարծես մի պահ է, որտեղ անցյալն ու ներկան հանդիպում են, ստիպում հերոսներին վերանայել տարիներ առաջ տրված խոստումները։ 10 տարի առաջ Ամերիկա հասած Արշակի Շուշանի պատմությունն այստեղ բացվում է նոր շերտերով։ Նրանց երդումը չվերադառնալ Հայաստան մինչ բոլոր նպատակներին հասնելը, թվում է ուժի հավատքի նշան, սակայն Շուշանի վաղաժամ հեռանալը փոխում է ամեն ինչ։ Ինձ համար հատկապես զգալի է Արշակի ներքին պայքարը, ապրելով հիշողությունների, պարտքի, չխախտված խոստման վախի մեջ։ Քրոջ ավտովթարը երանում դառնում է այն կետը, որ ստիպում է Արշակին վերադառնալ ընտանիք, ինքն իրեն։ Ճանապարհին սերիալը նուրբ ձևով ցույց է տալիս, որ կյանքը հաճախ ավելի ուժեղ է, քան մարդը, իսկ հայրենիքը միշտ ունի մի անկյուն, որը կանչում է, անկախ կամքից։ Այս սերիան ավարտվում է լռությամբ, բայց թողնում է խոր զգացում, մտորումների տեղ։